Ну, махава на спорт. Още една малка инстанция. Ekoturizmi ama restorasyonu daha da güçlü çıkar. Aftum gali sami çevster. Hasnuma asfaltı. O çok kaylen kilometre üstteyiz karan mı çev. Burasız gene. Zeknor suçan bani pek aşağı bir yaptı. Ha hazır. Asa apı. Hayat mı yapmayı çok gerek anlayı. Koskan mı yapmayı. Futbol bir tanesi. Ayet kanı. Այդ կան ենք անում, մեր արհեստական խոտածածքով դա չէ։ Այո։ Արյո՞ ձեզ ու։ Չեմ ամսի 10-ը են աջախուտի միուս ճանապարհ ասֆալտապատած կմնի։ Ամբողջը։ Հա, այս բանի ներքինը 200 մետր է մնացել, բոլորը դրված է։ Հիմա վերևում վերևի չեն տեղադրում։ Այսինքն միջով ամսի 10-ը լրիվ փակած կմնի։ Ուրեմն կարող ենք ասել, որ ներդրումը այն կողմից ստեղ հանդես մեծ տենդով ժամանակ։ Ջրա հերացման ուրացին վերևից խողովակաշարով միջացնում են դուրս գետը, վերևի հավաքած ջրը։ Սա ի՞նչ տարածքադարձ է։ Էս էլ կարող դպրոցի համար էլի բանկանոց լարած փոսայգի փանտեսի բան կարող է։ Պարոն վարչապետ, սահմանապահ զորքերի կողմից պահպանող պետական սահմանի տեղամասում ընթացիկ օրվա ընթացքում սահմանի խախտում չի արձանագրվել։ Արտարոս դեպքերը պատահարներ տեղի չի ունեցել։ Սահմանապահ զորքերի շտաբպետ գնդապետ Հունանյան։ Պարոն վարչապետ, հատուկ նշանակության զորքերի համանատար գնդապետ Արոսյան, ողջունեմ։ Վերապարտի չեն աշխատելու։ Այո։ Մարտիկ ապահովին են տայգին կարան մշակեն, ոչ մի չէ վերջի սանտիմետր կարող են օգնել։ Այո։ Շատ լավ։ Հորձակնդություն մանանք է, բանում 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 է, բանում
նա երևի մի շաբաթվա մեջ ասեմ պապասկանի կետում ենք ստացվենք, եթե այսին արդեն ենք կետում անենք, որ ձուրը կանք ես կողմ, որ տարանանք չողորդը կանք։ Հենց մնա ես դիսկը կնստի բանկանի, իարկե խտացտել են, կատոքով աշխատել են, նոր ծրավրա ասկոնտեպատվան աշխատանության են, բայց հիմնական մեզ ծրագիրը նաև, որ ինչպես ազնարալ եք, ես գետերի սեր գետեր կոշվածները, որտեր կների խնդիկ կա, հենապատերի խնդիկ կա, դրանք զուտը ուսումնասիրվեն, աշխատանքները սկսել են, բայց ենթադրաբար ահագին ժամանակ կխլ են։ Իմ ես փոխած կտորները հերթով սենց այդ։ Եվ էստեղ, եվ են վեցի վրա էլ են աշխատում, լուծումն է լետելի։ Ասիք իմ ասված չենք անում, որ բանը նստված կտա։ Այդ, բայց կանենք մի որոշ ժամանակ կտա։ Համ միքիչ նստինք նա, որ բան չանենք, իմ որ ձեր կոն կանենք, բերենք ե ես միջև ես պուլը մենակ ստեղ առած գործը, ընդեղ տես աշխատում։ Իմ մի հատ էլ կա առած։ Ես աշխատում կա առած։ Սորսը մեզ տեղ։ Մինել են հեմ լեցի վրա էլ են տենք աշխատում։ Ու իմնական ուծումը կտանք է տեղյակ էր մեր կանապած վասարկողներ էր մեր ունեցած պայմանագրում կակ էր, որ ես հատվածում եթե ես միսի դեղտեր լինի, ոնց շարձնենք առան։ Որոշակ ենք ենք պայմանագրի կրեմելու, հաշվարդներ կա ես աշխատանքներ ծավալների կրամանքը բանքպես, այսքեն էլ մենք ուրիշի հետ գործում ենք, որ սպաս արդորների հետ գործում ենք։ Դե չիշտ էր կա։ Հա, ուսենց ավելի առակ են ավելի։ Հետակայում ես պայմանագրերի միջեց է, բաներ են գողոշունների մեջ է կան ինչ կարնակով, ու եթե տենց իրադրություն ստեղ շատ ինտենսիվա միակողմանի է դարձը վտանգավոր է, անտակ իշտան է վերջանապարային նշաները կաղավորում ենք, բայց առակ ենք այլ ուսեց որ է այլ հոսկ են այդ իշտան։ Ես էտ սողանքային մասն է, մի կիչ իմակը մարդ ենք, բայց ընդհանուր ուսումնասիրություն պետք է արվի։ Բացի մի սենց այս շերտով որ լցնենք, ագին հարց կտուցվի։ Հենց հայվ է, ուն անդեղ է հետ տուն անդեղ էր, չէ։ Հետ մի տան հատուսման հարց են, որը ինքը այդ մգևոների մեջա, ուչունի կարանքուսի է մեծ որասկում, աշմատի կանի, որ ճատքում։ Եվ